ինչ կապ են ունեցել ՊԱԿ-ը ԿԳԲ դաշնակցության հետ։ Չի ասում, օրինակ Գեղամ Մանուկյանը հավաքագրվել է մեր կողմից ուսանողական շարժման մեջ, Նայիրի Իզմանյանը կարևոր դերակատար։ Սամվել Բաբայանի նվիրած անձնական զենքն է։ Իբր Հրանտ Մարգարյանը անձնագիր է կերտել։ Դու պես բան։ Չէ, ընդհանուր պետության այդ գաղափարը ապահովում է Լեռնային Ղարաբաղի փաստացի անկախությունը։ Դրիվենտոր Պետրոսյանը էլ չեն կարող։ Դուք իշխանությանն եք մեղադրում պատերազմի մանի մեջ, պարոն Մանուկյան, թե Ադրբեջանին։ Քուրդ երկչույի կա Այնուր, Այնուր դողա, փայլուն երկչույի է։ Չպետք է լիներ թռիփը, պարոն Մանուկյան, ըստ ձեզ։ Այն ձևով ոնց որ, այո։ Բարի երեկո, այսօր կփորձենք լինել առանց ֆիլտրի եւ ստանալ անկեղծ եւ կարևոր պատասխաններ Ազգային ժողովի Հայաստան խմբակցության падգամավոր Դաշնակցական Գեղամ Մանուկյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մանուկյան, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար, ոտսեր փերով լինի առաջին անգամ բրադարարներն են։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան։ Պարոն Մանուկյան, մեր ֆորմատը ենթադրում է, որ մենք զրուցում ենք անցյալից, ներկայից եւ նախասիրություններից, ներկայացնում ենք նաեւ գործի անմիջական կողմը։ Այսօր մեր հաղորդումը կսկսենք ելի անցյալից եւ կսկսենք մասնագիտության ընտրությունից։ Դուք մասնագիտությամբ արևելագետ եք, թուրքագետ, ինչու ընտրեցիք այդ մասնագիտությունը, պարոն Մանուկյան։ Նախ ես այն մարդկանց թվին եմ պատկանում, որ չեմ սիրում էլի ասենց արևելագետ կամ թուրքագետ, քաղաքագետ առավել եւս ու մեկ էլ PR-ի մասնագետ էլի։ Ես զգացել եմ, որ խուսափում եք հենց այդ մասնագիտությունը։ Ճակատագիրը ցույց տվեց իրական թուրքագիտությամբ հետո շարունակել։ Իսկ սկիզբը առավ դեռ դպրոցական տարիներ։ Ես ունեցել եմ երջանկություն սովորել Երևանի ամենահին դպրոցներից մեկում, եթե չասեմ ամենահին դպրոցում, Խաչատուր Աբովյանի անվան թիվ 84 դպրոց, 120 տարեկանից ավել է արդեն մեր դպրոցը։ Եվ ունեցել եմ փայլուն ուսուցիչներ, որոնք ինձ դաստիարակել են, որտեղ ուսուցիչը մենակ դաստողը չի, ընդհանուր մարդու աշխարհ ձևավորողն է։ Դաստիարակել են լրիվ ուրիշ կերպ։ Եվ պատճառներից մեկը ընդհանրապես այն գրականությունն էր, որ ընթերցում էր 7-րդ դասարան էին դասղեկը հայ գրականության ուսուցչուհին Ինգեր Կրոյանը, եթե լսի վելի ողջույններս, մի անգամ բերեց 48 էջանոց տետր։ Հովհաննես Շիրազի հայոց դանթեականը, ասեց գիշերը կկարդաս, առավոտը կբերես։ Առաջին էջերից հետո որոշեցի արտագրեմ պահել։ Եվ այդ իր մեծագույն դերն ունեցավ, գումարած դրան 6-րդ դասարանը մի օր նկատեցի հորաքրոջս տղան հայրիկից մի հատ թերթ տալիս, նկատեցի որ պապան պահարանի վերևը գրապահարաններ են, գրապահարանի հետևը թաքցրեց, հաջորդ օրը դասերից փախա եկա, տատիկս էր մենակ տանը, բացեցի այդ թերթը, դա ազգային միացյալ կուսակցության ընդհատակյա ԱՄԿ-ի Փարոս թերթի առաջին համարն է։ Ընդհատակյա Փարոս թերթը, որը Հայաստանում անկախության գաղափարի տարածողն էր, ազգայինի տարածողն էր, ու Փարոսի հոդվածների ընթերցանությունից հետո արդեն սկսվեց։ 8-րդ դասարանում շարադրությունը սենց էլ եղել է, ինչ եմ ուզում դառնամ, ուզում եմ դառնամ Թուրքիայի մասնագետ, որպեսզի հայոց ցեղասպանության հարց ուսումնասիրեմ։ Համալսարանը իմը շատ դժվար տարիներ էր, համընկավ Արցախյան շարժման հետ, ցույց, դասադուլ եւ այլն, այդքան շատ ժամանակ չէր մնում կրթության, բայց հետո բախտս բերեց բանտում բավականին քրդեր կային, որ սահման էին անցել Թուրքիայից եւ այդ 2.5 տարվա ընթացքում լեզվական առումով բավականին կատարելագործեց։ Այսինքն քրդերեներ սովորեցիք, պարոն Մանուկյան։ Քրդերեն որոշակի։ Իսկ ո՞րն է հոգեարազատ, պարոն Մանուկյան, թուրքերենը թե քրդերենը։ Չէ, դա քրդերենը որպես հնդեվրոպական լեզու, պարսկական լեզվաընտանիքի շատ ավելի բան է։ Բայց ասպիրանտուրա ընդունվեցի, տարի թուրքական բաժին չկար, ադրբեջանական բաժիններ, թուրք-ադրբեջանական հարաբերություններ ու հայտնվեցի Պանտում։ Դրա համար ամեն ինչ կիսատ մնաց։ Այսինքն լեզուն ուզում եք սովորել, որպեսզի Թուրքիան լավ ճանաչեք։ Այո, բայց հետո հեռուստատեսության լրագրության աշխատանքի բերումով շատ ավելի խորացել է Թուրքիայի մեջ ու այդպես։ Այսինքն կարանք ասենք լավ եկեք sense հարցնեմ, պարոն Մանուկյան, դաշնակցական եք, որ դարձաք թուրքագետ, թե թուրքագետ եք, որ դարձաք դաշնակցական։ Չէ, դեռ ժամանակ պատանի էի, դպրոցական էի, դեռ դաշնակցություն էլ Հայաստանում չկար, բայց այդ
պատկերացումը ունենք։ Վաղտս բերեց նաև համալսարանի առաջին տարին, որովհետև մեր Ուժան Գուլանյանի աղջիկին կուրսեցին Շահանեն եւ տարից բերում էր բավականին ընդհատակյա գրականություն, այն ինչ որ Սփյուռքում տպվում էր, որ Հայաստանում արգելված էր, եւ ես կարողանում եմ այդ ամբողջը ուսումնասիրել։ Որքան է տարօրինակ է հակադաշնակցական պայքարի մեջ շատ-շատերը Հովհաննես Քաջազնունու դաշնակցություն այլևս անելիք չունեն գիրքը ու վերնագիրը օգտագործում են դաշնակցության դեմ։ Այդ պետք է անկեղծ ասեմ, Շահանեն բերեց Հովհաննես Քաջազնունու դաշնակցություն այլևս անելիք չունի։ Իդեպ շատ հետաքրքիր մի բան կա։ Երբ որ գիրքը բացեցի զինանշան վրա, տեսա։ Ասում աստված իմ զինանշանը շատ ծանոթ է։ Մեկ էլ անդրադարձա, որ մեր տանը կա արծաթից կուլո, իսկ կուլոնը ինչ էր, վզնոցի կուլոն էր, դպրոցում ֆուտբոլի դաշտում հողերի մեջ գտնում եմ արծաթից կուլոն, ետևը լավ հիշում եմ 1910 հոկտեմբեր 17 ու բերում եմ տուն, մաման շատ հաճախ իր վզնոցների վրա օգտագործում է, սովետական միության տարին չանդրադառնալով ես էլ ինքն էր, որ դա դաշնակցության զինանշանն է։ Եվ Հովհաննես Քաջազնունու դաշնակցություն այլևս անելիք չունի գիրք ընթերցելուց հետո որոշեցի, որ ես մի օր դառնալու եմ դաշնակցական։ Դեռ դաշնակցությունը ինքը որպես այդպեսին ինքնակննադատություն է, չէ՞, պարոն Մանուկյան։ Դա շատ խորքով պետք է կարդալ։ Սրտացավ մարդու եւ երազանքների փլուզած մարդու գիրք է։ Սրտացավ, այսինքն ինչ փոփոխություններ անենք, որ ելի մրցունակ մնանք, որտեղ ենք սխալվել։ Չէ՞։ Ես դա շատ կհամեմատեմ այսօրվա մեր ապրածի հետ, որովհետև մենք ապրել ենք լրիվ ուրիշ կյանքով, ազատագրված հայրենիքով, ազատագրված Արցախով, մեկը մի օր փլուզվել է։ Քաջազնունին էլ սերունդն է, որ այդ ազատագրական պայքարի մեջ է եղել, երազել է անկախ Հայաստան, ստացել է անկախ Հայաստան, անկախ Հայաստանում կարևորագույն դերակատարություն է ունեցել ու հետո այդ ամենը փլուզվել է։ Բայց Քաջազնունուն պատասխանողներ եղան այդ ժամանակ։ Սիմոն Վրացյանը ամենատպավորիչ պատասխաններից մեկը թերևս Նիկոլ Աղբալյանի պատասխանն էր, որի հետ շատ մոտ են եղել։ Աղբալյանն ասում է, որ պետք չի հայվել Քաջազնունու։ Ու հետաքրքիր ձևակերպում է տալիս, պարզապես կան մարդիկ, որոնց թվում էր, թե մի գրվածքով իրենց ետևից հազարավորների կտանեին։ Բայց այդ հազարավորները չեկան, որովհետև այդ հազարավորները դարձել էին մի ամբողջ ընտանիք։ Այսինքն որևէ մեկը դաշնակցությանը չէր դավաճանի Քաջազնունու ետևից գնալու համար։ Բայց ամեն դեպքում ինքը նկատի ունեմ էլի սրտացավության լոգիկայով կարանք նայենք։ Այդ ժամանակ իր պատկերացումն է, որ փորձել է շարադրել, որ կա խորհրդային Հայաստան, կա խնդիրներ կա խորհրդային Հայաստան, ուրեմն մենք պետք է նաև այդ տրամաբանությամբ խորհրդային Հայաստանի հետ ու պատահական չի, որ ինքը վերադառնում է խորհրդային Հայաստան ու ցավոք սրտի 37 թվականի մայիսի 28-ից հետո իր մասին որևէ տեղեկություն չկա։ Կան լեգենդներ, Թոքմախի գերեզմանատանը, Քաջազնունիների գերեզմանատուն կա, որտեղ շատ հաճախ այցելում ենք, որ այնտեղ է թաղված, բայց այդպես էլ Պարոն Մանուկյան, քանի ես թեմայի մեջ ենք, մեծ հարցնեմ, էլի Արամ Մանուկյանի տունը դուք երկար ժամանակ նաև իշխանության մաս եք կազմել, էլի ինչի չի մտածվել այս հարցով։ Հեք, մի քիչ շատ ծայրահասնում են Արամ Մանուկյանի տան հետ կապված, որովհետև Արամը այդտեղ շատ կարճ ժամանակ է ապրել։ Դե բոլոր դեպքերում դե չունենք ուրիշ, հա։ Չէ, ունենք։ Արամից մասունքներ ունենք, Արամի հանդերձ։ Չէ, մասունքներ ունենք, մանել։ Տեսեք, որովհետև Արամ Մանուկյանի որպես թանգարան Արամ Մանուկյանի տունը շատ վաղուց մասնավոր մի անձնավորության է պատկանում, այդ ամբողջ տարածքը։ Երկար ժամանակ դաշնակցությունը բանակցել է, որպեսզի կարողանան այդտեղ թանգարանատիպ բան կառուցել, բայց այդպես էլ համատարություն չգոյացավ։ Դա մասնավոր տարածք է։ Այսինքն գումարային ավելի շատ ուզում չէին ուզում։ Խնդիրներ կար, որտեղ դա հին Երևան իբր թաղամաս պետք է կառուցեին, հայ Սերմակեշին է։ Այդպես էլ այդ ամենը կիսատ բնա, որտեղ այդ պրոյեկտը կիսատ բնա։ Իսկ Արամ Մանուկյան, մեզնից թող ոչ մեկ չպաշտպանի Արամը, Արամի շիրիմն է։ Չէ, պաշտպանելու համար չեմ ասում, պարոն Մանուկյան, նկատի ունեմ, որ բոլոր դեպքերում հաճախ եք 97 թվականին դեռ հանգուցյալ Մեսրոպ arczepiskopos Աշյանը այդ ժամանակ գաղափար ուներ, միասին էինք աշխատում, հետո մեր դաշնակցության բյուրոն էր երկար զբաղվում, բայց ցավոք սրտի այդ ամբողջ տարածքի մասնավոր լինելու պատճառով էլ
չկա։ Ցավոք սրտի մնացել են։ Պարոն Մանուկյան, ինչպես բոլորը չէ, բայց եղել եք սկաուտական, հետո նոր եք անդամակցել դաշնակցությանը, այդպես է եղել։ Չէ։ Դաշնակցության անդամակցումը լավ է, դա էլ պատում, եթե անցած ենք խոսում։ 86-87 թվականներին է որ սկսել է դաշնակցության գրականությանը ծանոթանալ եւ առիթ համալսարանում նաեւ բախտ ունեցա մի շրջանակի մեջ լինել, որտեղ սփյուռքահայեր կային, դեռ ժամանակ հրապարակային չէին ասում դաշնակցության անդամ են, բայց արդեն իրենց եկած երկրներում էին անդամակցել դաշնակցությանը եւ այդ շփումների մեջ է 88 թվականի ամռանը զորակոչություն խորհրդային բանակ։ Գերմանիա 1 տարի ծառայությունից հետո օրենք փոխեցին, մենք վերադարձանք եւ ունեին մեր 4-րդ եղբայրն է համարվել Վարդանը Բախշյան, պատմության ֆակուլտետի տաղանդագույն պատմաբաններից մեկն էր երիտասարդ։ Վարդանին երբ որ արդեն վերադարձա հայրենիք, նոր տարբեր կուսակցություններ էին ձևավորվում, այդ ժամանակ կար Հայաստանի ազգային անկախության կուսակցություն։ Վարդանին ասի ուզում եմ անդամակցել, որտեղ ամբողջ իր ծրագրով գաղափարախոսությամբ դաշնակցություն է։ Վարդան ասեց, եղավ միշտ ապիր, որտեղ մի քանի ամիս հետո միանգամից դաշնակցություն կրթում։ Եվ այդպես էլ եղավ 90 թվականի ապրիլի 17-ին երթումս տվեցի, ընդունվեցի դաշնակցություն եւ այդ ժամանակ էր նաեւ 90 թվականի 90 թվականի առաջին անգամ մեկնեցի Արցախ, Մարտունու շրջան, Մաճկալաշեն գյուղ, վերադարձա եւ 2 օր հետո երթման արարողությունը։ Եվ այդ ժամանակ դա ձևավորում ենք 89 թվականից արդեն սկաուտությունը ձևավորում էր Երևանի պետական համալսարանի բանասիրության ֆակուլտետում էին հավաքվել։ Այդտեղից մի հատ բան ցիտեմ, էլի, պարոն Մանուկյան, ասում եմ ժամանակին Գեգամ Մանուկյանին ընդգրկել եմ հայկական մարմնակրթական ընդհանուր միության շարքերը, հետագայում ԱՄՆ մեկնելուց նրան եմ տարել, ապա օգնել երաշխավորել եմ, որ ՀՅԴ անդամ դառնա։ Այսի Նայիրի Հունանյանի ցուցմունքից է, պարոն Մանուկյան։ Նայիրի։ Դուք ճանաչում եք Նայիրի Հունանյանին եւ օգնել է ինքը ձեզ, պարոն Մանուկյան։ Չէ, ես նորից եմ կրկնում, ես դաշնակցություն եկել եմ Վարդանի միջոցով, Նայիրին այդ ժամանակ իհարկե ակտիվ էր։ Լավ, պատմենք։ Ուրեմն տեսեք, ակտիվ դաշնակցական էր, այսինքն պարոն Մանուկյան։ Նայիրին ճանաչում էին 80-ականների ուսանողների մեծ մասը, որովհետև 80 թվականի արտաքին շարժման մեջ, ուսանողական շարժման մեջ Նայիրի Հունանյանը կարևոր դերակատար էր։ Իրոք կարևոր դերակատար է։ Եվ ուսանողական միություն ունեին հայ ուսանողության դաշինք, եւ այդ շրջանում շատ-շատերն էին գալիս դաշնակցություն։ Ընդհանրապես դաշնակցություն, որ ընդունվում է, երաշխավորը չէ պետք բանում։ Երաշխավորը իր հերթին, բայց նաեւ այսպեսի խոսք կա, այսինքն քահայերը, որ որևէ մեկին երթման արարողություն պետք է անի, միշտ վերջի պահին հնարավորություն տալիս կարող է մտափոխվեց թե ոչ, եւ մի խոսք կա, որ ավանդաբար ասում է, դաշնակցություն ընդունվելը շատ ավելի հեշտ է, քան դաշնակցությունում մնալը, որտեղ դու լրիվ ուրիշ պահված պետք է ունենաս։ Եվ Նայիրին դրանից էր։ Իրականում սկաուտության մեջ էր ակտիվ Նայիրին, բայց այնպես չի որ Նայիրին այն բերես սկաուտություն էլ։ Այդ շրջանի իմ կյանքը, այդպես մի քանի դեմքեր էին, որ կյանքից կարևոր դերակատար։ Այսինքն Նայիրի Հունանյանը բոլոր դեպքերում երաշխավորել է, որ դուք մտնեք դաշնակցություն, պարոն Մանուկյան։ Երաշխավոր եղել է Վարդանը Բախշ։ Գալով Նայիրին 91 թվականին հեռացրեցինք եւ սկաուտությունից եւ դաշնակցությունից։ Պատճառը գրքերի գողություն է իրականում։ Գրքերի։ Այո, Հունաստանից գրքեր էին եկել դաշնակցական, գողացել էր։ Բայց գողանար ինչ աներ, պարոն Մանուկյան։ Տուն էր տալը։ Դրա համար այդպես խիստ է պատիժը։ Այո։ Տուն տանելու փոխարեն պետք է մնալ։ Երկար պատմություն եղավ կռիվ Դավի, այսինքն ֆիզիկական ուղղակի կռիվ եւ Նայիրին հեռացրեցի եւ դա ուզում եմ ասել հիմնավոր էր պատճառը, թե առիթ էր պետք թե հիմնավոր դաշնակցություն դժվար է մնալ։ Եվ դրանից հետո Նայիրի չկա, հայտնվեց Նայիրին մեկ էլ 98 թվականին։ Բայց շփում ունեցել եք, պարոն Մանուկյան։ Դրանից հետո երբեք։ Իսկ միջև այդ ունեցել եք։ Ինչեւ այդ այո, կրկնում ուսանողական շարժման մեջ կարևոր դերակատար։ Բայց դաշնակցությունից հեռացվելուց հետո երբեք։ 98 թվականին Նայիրին հայտնվեց Հայաստանում եւ փետրվարին համալսարանում փորձեց Արցախյան շարժման 10-ամյակի հետ կապված
միջոցառում կազմակերպի, հրավիրել էր հանգուցալ Վազգեն Սարգսյանին, Վազգեն Մանուկյանին, մի հեռուստաընկերություն մեծ ֆիլմ էր պատրաստում մեր անկախության 30 տարիներին, հարցազրույցում նկարագրում էր Նայիրի բնավորությունը, մեկ էլ հեղինակն ասեց, գիտես, նույն բառերով ասեց մեկ այլ Նայիրի ուսանողական ընկեր, ասում որտեղ մենք ճանաչել ենք իրար։ Եվ այդտեղ իր հոգեբանական տրավման էր, որտեղ Նայիրին Ռուսաստաններում ապրելուց հետո հայտնում Հայաստան, մեկ էլ հասկանում որ ինքը այն ուսանողական լիդերը չի, իրան չեն ճանաչում, ինքը ոչ մեկն է, այսպես ասեմ, էլի, ու նաև հոգեբանական այդ ազդեցությունը իր վրա թողեց այն մեծագույն հանցագործությունը, որը իրականացրեց հոկտեմբեր 27։ Շատ լավ, պարոն Մանուկյան, մենք խոսանք նաև տեղային իրադարձությունից, բայց այս դեպքում շատ հետաքրքիր մի հատ պատմությունից գանք 2009 թվականին լույսատենում ԽՍՀՄ դուք էլի եք պատասխանես հարցին, բայց նորից գանք էլի ԽՍՀՄ KGB-ի գեներալ Օլեգ Կալուգինի Spy Master գիրքը, որտեղ խոսվում է սովետական KGB-ի գործունեության, նաև թե ոնց է KGB-ն ներթափանցել դաշնակցության շարքերը, բայց այստեղ ես ուզում եմ մի հատ ուրիշ հարց տալ ձեզ։ Նախ ինչ կապ են ունեցել ՊԱԿ-ը KGB դաշնակցության հետ եւ հետո դաշնակցությունը երբևէ ինքնակնություն արել է այս դեպքերի հետ կապված։ Նայեք, իրականում մի քանի փուլով պատասխան։ Եթե ՊԱԿ-ը փորձել է ներթափանցել դաշնակցություն, որը բնականաբար միշտ պետք է փորձած լինի։ Ինքնին էդի խոսում է դաշնակցության կշռի մասին, որտեղ արժեքավոր կառույցում են, որ փորձում են իրենց մարդիկ կամ լրտեսներն ունենալ։ Դա մեկ։ Իրականում մենակ ՊԱԿ-ը չի որ փորձել է ներթափանցել դաշնակցություն, շատ հետախուզական կառույցներ են փորձել ներթափանցել դաշնակցություն։ Զավեշտը այն է, որ իրականում դաշնակցության դեմ քննադատություններում դաշնակցության օրինակ, եթե Կալուգինով մեղադրում են այդ ՊԱԿ-ի գործակալներ, կար Հայաստանում պատմաբան, որ հիմա անգուցյալ է Ստեփան Պողոսյան, որն մեղադրում էր դաշնակցության ամերիկյան լրտես ունենալու, անգլիական լրտես ունենալու, անգլիական ու ամերիկյան հետախուզությունների հետ համագործակցելու։ Դրա համար մի օր ազգային ժողովի կողմնորոշվեք էլի, վերջ է, ինչ են։ Այդ շատ նման է Աջարյանի հայտնի պատմությանը 37-ին, որ ձերբակալում են, քանի լեզու գիտի Աջարյանը, այս լեզուն գիտես գերմանիայերեն, գիտես Գերմանիայի շպիոն, այս ֆրանսերեն Ֆրանսիայի շպիոն, թուրքերեն Թուրքիայի շպիոն, ասում այդ մեկը չէ։ Ինչ որ անդրում է Կալուգինի։ Նախ պետք է մի բան արձանագրենք, մարդու հուշագրությունը պետք է հուշագրության անկեղծությունը պետք է հասկանանք այդ մարդու կերպարով։ Կալուգինը դավաճան է։ Ինչու պարոն Մանուկյան։ Որովհետեւ Կալուգինը դավաճանել է սեփական երկրի։ Բայց ինքը նաև հանդիպել էր այդ շրջանում ըստ իր հիշողությունների հիշատակումների նաև Տեր-Պետրոսյանի հետ։ Չէ, ուրիշ բան եմ ասում։ Հիմա դրանք ռուսական KGB-ի գործակալը կրկնակի գործակալ է եղել ամերիկյան հետախուզության, նշանակում է դավաճան է։ Այսինքն նշանակում է ինքը ազնիվ չի եղել իր երկրում, բնականաբար հուշագրությունում էլ ազնիվ չի լինի։ Ինչ վերաբերում է այդ հատվածին մեղադրանքի, ճիշտ եք ասում, Լևոն Տեր-Պետրոսյանին հանդիպելը, չգիտեմ, եթե մանրամասները գիտեք, ինչ է հանդիպել։ Կալուգինը արդեն Այնտեղ ասում է օգնության ոչ։ Կալուգինը ներկայացրել է եվրոպական թե ամերիկյան մետալուրգիական ընկերությունների եւ փորձել է Հայաստանում բիզնես գործունեության համար մեր մետաղի, խտանյութի արտահանման եւ այլն։ Եվ դրա համար շատ ջերմ է եղել Հայաստանի իշխանությունների հետ։ Եվ այդ ժամանակ է որ ինքն ասում է որ ես փորձում եմ Հայաստանի իշխանություններին նաեւ օգտակար լինել։ Եվ այդ գիրքը, որը հուշագրությունը, որ ինքը գրել է մի շրջանում, երբ որ դաշնակցություն Հայաստանի իշխանություն Լևոն Տեր-Պետրոսյան ծանր բախումներ է։ Եվ այսպես ասած արչի ծառայությունն է նաև մատուցում Լևոն Տեր-Պետրոսյանին, դաշնակցության դրան մեղադրել։ Այն նկատի ունեք մոտիվացիա կար։ Այո։ Եվ այդ առումով որևէ չի կարող բացառել որ դաշնակցության անդամ կարող է լինել, որ որևէ գաղտնի սպասարկության հետ համագործակցի։ Պարոն Մանուկյան, այսինքն ձեր ասած դուս է գալի, որ ինքը մեծ հաշվով հերյուրյանք է եղել կամ պատվեր է եղել, դուք այդտեղ օբյեկտիվ իրականություն երբեք չեք մատուցել։ Չէ, ես չեմ կարծում, որ
Այստեղ մատ ուրիշ հարց է որ հետաքրքիր։ այդ մակարդակի անձի հիշագրությունը դաշնակցությունը ինչ որ տեղ պետք է զբաղեցնել, բայց կրկնում եմ, ինքը հատուկ իր սիրույն Հայաստանի իշխանություններին դաշնակցությանը փորձում է թիրախավորել։ Բայց այնտեղ ինքը ուրիշ հիմնավորումներ ա բերում, ասում է որ դաշնակցությունը ցանցային բնույթ ուներ եւ հետաքրքիր էր որպես այդպեսին եւ մենք ներթափանցում ենք։ Ինձ հետաքրքիր է դուք որպես կուսակցություն քննություն ունեցել եք, օրինակ դուք ունեք ցանկեր, անուններ, ում կասկածել եք կամ ում մտածել եք, որ այսպես ասեմ, եթե ունենում եք այտենց դեպքեր, եթե որևէ մեկի հետ կապված կասկած լինի, բնականաբար կուսակցական դատ կբացվի։ Ունեցել եք բայց այտենց օրինակներ, որ ասենք գործակալ լինելու համար կամ ինչ որ խնդրի համար կուսակցական դատ եք բացել։ Գործակալ չէ, ես չեմ մտաբերում, բայց այսպես են դրսից ազդեցություն ունենալու այլ ուժերի շահերը սպասարկելու համար, այո, ունեցել ենք, հեռացրել ենք։ Այդ անկախության շրջանում, թե անկախության շրջանից առաջ չնայած արգելված էր։ Առաջ դժվար ասել Հայաստանի Հանրապետությունը։ Մեզ հայտնի անուններ են, պարոն Մանուկյան։ Չէ, այդպես։ Օրինակ շրջանակար, որ մի շրջանակար որ փորձում էր ազդեցություն ունենալ, կանչել ենք այդ մարդկանց ընկերներին, ովքեր որ ենթադրում են, որ տվյալ անձի հետ կապ ունեն, դա 98 թվականի հունվար եմ ասում, Հայաստանում նաև իշխանապետության մտնոլորտ։ Ու զգուշացրել ենք, եթե մի հատ էլ իր այդ շփում ունենաք, հաջորդ օրը կարտաքսվեք դաշնակցություն։ Դաշնակցությունը այդպեսին է։ Հասկացա։ Անուններ, չէ՞։ Չէ։ Գնացը կորե մոռացվել է։ Շատ Այդպես շատ-շատերն են մոռացել։ Դե բոլոր դեպքերում, երբ որ դուք ասում եք ինչ որ մեկը հերյուրանք է տարածում, երբ որ նմանատիպ օրինակ է բերում, կամ ինքնին ինքը խնդրալուց է, երբ որ ասում են ներթափանցում ա եղել, բայց չի ասում օրինակ Գեղամ Մանուկյանը հավաքագրվել է մեր կողմից, ինքնին ցանկացած խոշոր ցանցային կառույց գաղտնի սպասարկությունները ցանկություն ունեն ներթափանցել։ Ես դեմ չեմ ձեր ասացին, պարոն Մանուկյան, ուղղակի կազմակերպություններն էլ հենց այդ լոգիկայով են աշխատում, էլի մաքսիմալ հնարավորաբար ասեմ, հիմա հանգուցյալը ԱԱԾ-ի բարձրաստիճան գեներալը մի օր մեր գրասենյակում էր արդեն թոշակից հետո զրույցում ասեց, լսեք, ասեց, մի քանի վարչություն դաշնակցության դեմ էր պայքարում, չէր կարողանում պայքարել։ Նկատի ունեք խորհրդային շրջանում, թե Եվ այդ ժամանակ շատ կան ուսանողներ են եղել, որ արտաքսվել են նաև Հայաստանից, որ դաշնակցական գրականություն են բերել ուսանողների մեջ են տարածել, հետո բռնվել են, օդանավակայանում են բռնվել, կամ մատնել են ուսանողներից, հետո արտաքսել են։ Պարոն Մանուկյան, դուք անցել եք նաև դրոյի գործով։ Դատապարտվել եք 96 թվականին, եթե չեմ սխալվում, 4 տարի ժամկետով դուք այդ գործում, այսպես ասում, դատարանը հաստատված է համարել ձեզ առաջադրված այն մեղադրանքը, թե դուք իմացել ու չեք հայտնել պետական հանցագործության մասին։ Դուք այս գործի քաղաքական մասի հետ եք անհամաձայնություն հայտնել, բայց ինչ որ մասի հետ անհամաձայնություն չեք հայտնել։ Թույլ տվեք, դա իմ դատավարական տակտիկան։ Ես խնդիր ունեմ, որ ճշմարտությունը պարզվի իմ կուսակցության եւ իմ կուսակցության կարևոր ներկայացուցիչ Հրանտ Մարգարյանի հետ կապված, որտեղ երկուսն էլ եւ դաշնակցությունը իմ եւ Հրանտ Մարգարյանը անարդար տեղը շինծու մեղադրանքներով թիրախավորված էին։ Այսինքն դուք պաշտպանել եք Հրանտ Մարգարյանին, պարոն Մանուկյան։ Այսպես ասեմ, Հրանտ Մարգարյանին եւ դաշնակցությանը, որովհետեւ դաշնակցությունը կերտ մեղադրանքի տակ է։ Եվ ես հաղթել եմ այդ դատին, մենք հաղթել ենք Հրանտ Մարգարյանի հետ։ Ժողովուրդը հաղթել է, որովհետեւ դատարանի վճռով դաշնակցությունը արդարացվել է, դատարանի վճռով Հրանտ Մարգարյանի վրա բոլոր այն շինծու մեղադրանքները, որ կային, այդ շինծու մեղադրանքները բոլորը վերացվել են։ Ոչ ձեր վրայի մեղադրանքները չեն վերացվել, պարոն Մանուկյան։ Ինձ կարևոր էր, որ այն շինծու մեղադրանքը, որը կար դաշնակցության հետ կապված, դրանք բոլորը վերանան։ Այսինքն դուք զոհել եք ձեզ հանուն դաշնակցության եւ Հրանտ ապագորգոր բաներ չեմ ասի։ Իմ վերջ խոսքը երկու։ Ուզում եմ ասեմ, դուք դրանից հետո էլի կառավարություն, կոալիցիոն կառավարության մեջ եղաք, Ռոբերտ Քոչարյանի բան, բայց դուք երբեք բան չեք արել, ոնց ասեմ, նորից չեք բացել գործը։ Չէ, ասեմ ինչի, որտեղ դա վաղեմության ժամկետ ենթադրող բան է, որ 3 տարի հետո այլևս որպես դատվածություն անգամ չկա։ Ինձ կարևորը 96 թվականի դեկտեմբերի 10-ին դատարանի դալիճում
Այն իշխանությունը, որ է սարքել էր այդ գործը, նույն այդ իշխանության պայմաններում դատարանն ասեց, որ որևէ Դաշնակցության հետ որևէ դրոն առնչություն չունի, Հրանտ Մարգարյանի դեմ 1000 տեսակ ծառայագույն գնդակալության մեղադրանքներ բոլորը հանեց Հրանտ Մարգարյանին, որպեսզի բանտում պահեն, մեղադրեցին անօրինական զենք ունենալու մեջ, անօրինական զենքն էլ ինչ էր, Արցախի պաշտպանության բանակի հրամանատար Սամվել Բաբայանի նվիրած անձնական զենքն էր։ Համարել եմ, որ Սամվել Բաբայանը իրավունք ուներ զենք տալու միայն Արցախի։ Իսկ ում էր նվիրել, պարոն Մանուկյան։ Հրանտ Մարգարյան։ Եվ իբր Հրանտ Մարգարյանը անձնագիր է կեղծել, բա ինչ աներ։ 90 թվականին ինքը եկել է Հայաստան եւ մասնակցել է Արցախի ազատագրական պայքարին, երբ որ Արցախում ադրբեջանական օմոնն էր եւ ռուսական բանակը։ Ինքը Պարսկաստանի կամ այլ երկրի անձնագրով չէր կարող մտնել Արցախ։ Դրա համար պատրաստվել է անձնագիր, որով կարողացել է մտնել դուրս գալ, ոնց որ հարյուրավոր մեր հայրենակիցներ նույն Բերթաձորի գրանցում էին ունենում, որպեսզի պաշտպանեն Բերթաձորը, որը գտնվում էր ադրբեջանական շրջապատման մեջ։ Մի հատ կարճ անդրադարձ անեք, էլի ինչի համար էր այդ ժամանակ իշխանությունը նկատի ունեմ Լևոն Տեր-Պետրոսյանի գլխավորությամբ այդ գործերն ինչի համար էին Դաշնակցությունը ներկայացնում մեծագույն վտանգ իշխանության 95 թվականին վտանգ ինչի համար որ կվերցնի իշխանությունը 95 թվականին Հայաստանում խորհրդարանական ընտրություններ էին կայանալու եւ դաշնակցությունը մեծագույն վտանգ որտեղ դաշնակցությունը ընդդիմության միավորողն էր նա վտանգ որ իշխանությունը կվերցնի բանում որ ընտրություններին իշխանությունը կվերցնի դաշնակցությունը եւ այդ առումով պետք է շինթու գործել եւ իրականում նույն դատարանի դալուճում ես ապացուցեցի որ նույն դրոյի հետ կապված Լևոն Տեր-Պետրոսյանը, որի ելույթ ունեցավ, որի հիմք ցուցմունք է եղել, այդ ցուցմունքը հետին թվով կեղծած սարքել է։ Կեղծած սարքել է։ Այսինքն հաստատի դատարանում ապացուցել են փաստերով, այսինքն հետին թվով էին սարքել, որովհետև քննիչը սխալմամբ ավելի բարձր պաշտոնով էր իրեն ներկայացրել, քան եղել էր Լևոն Տեր-Պետրոսյանի ելույթի օրը։ Այնտեղ հայտնի մի ուրիշ պատմություն կա, հետին թվով բլոկնոտում իբր դրոյի գործով ձերբակալվածներից մեկի օրագիր գտան դատի ժամանակ, որտեղ մեղադրանքներ կան դաշնակցության։ Բայց պարոն Մանուկյան, մենք միջև հիմա այդ գործով դատվածներ ունենք, չէ՞։ Էլ չկան։ Վերջինը, եթե չեմ սխալվում, 2020 կամ 20 Բայց դատվածներ ունենք, էլի, պարոն Մանուկյան, այդ գործով։ Նույնիսկ Մահապատժի, հետո Ռոբերտ Քոչարյանի կողմից։ Ես խոսում ընդհանրապես այդ դրոյի մասին։ Ես խոսում եմ դրոյի քաղաքական մասին։ Քաղաքական մասը կեղծ էր, կեղծ մեղադրանք։ Եվ քանի որ իշխանությունը դատարանում անգամ փլուզվեց դա, Դե ես էլ ասում եմ, այն մի մասը ճիշտ է, ընդունում եք, քաղաքական մասը չեք ընդունում։ Ինչ ընդհանրապես այն մնացած մասը չէ տակ։ Դատարանում փլուզվեց, այնքան խայտարակ ձևի էին կարում գործը։ Ուրեմն մեկ է դատարանում պարզվա թե մեկի մոտից հայտնաբերել են բլոկնոտ, օրագիր, որտեղ 1990-ից գրագրություններ կան դաշնակցության դեմ։ Հիմա ասում ենք բերեք այդ օրագիրը, չբերեցին։ Տարիներ հետո պարզվում, գիտեք ինչ։ Երբ որ կեղծած օրագիրը այլևս ԱԱՑ բարձրաստիճան պաշտոնյայի մոտ տանում է, որտեղ 90 թվականից գրագրություն է։ Ասում ես թերթում մեկը հայոյումը շպրտում է բլոկնոտը։ Պարզվում է 94 թվի տպագրված օրագրում սկսել են գրառում անել 90 թվից, այդքան հիմար կեղծիքով է։ Եվ դրա համար փլուզվեց այդ գործը։ Գանք Ղարաբաղյան հարցին, պարոն Մանուկյան։ Դուք նկատի ունեմ ՀՅԴ-ն սուր հակադրության մեջ էր գործող 90-ականին գործող իշխան Լևոն Տեր-Պետրոսյանի հետ եւ համարում էր առնվազն զիջողական կեցվածքը եւ քաղաքականությունը եւ դեմ էր փուլային, փաթեթային այդ տարբերակներին Ստեղ ինչն է հետաքրքիր, պարոն Մանուկյան, հետագայում Ռոբերտ Քոչարյանը համաձայնություն է հայտնում ընդհանուր պետության տարբերակի հետ։ Բայց դուք դրան դեմ չեք արտահայտվում։ Դուք դրան դեմ եք արտահայտվել, պարոն Մանուկյան։ Այգես քանի պատմության նկատմամբ շատ։ Տեսեք, ինչ էր ընդհանուր պետությունը։ Համատեղ պետություն, որով Արցախը Լեռնային Ղարաբաղը միավորվում էր եւ անցնում էր, այսպես ասած, Ադրբեջանի կազմ։ Լույս, դա բան կա։ Չէ։ Բա ինչ է, պարոն Մանուկյան։ Չէ, նայեք, նախ ընդհանուր պետության կոնցեպտը
բան չէր, ընդունելի չէր նաև Հայաստանի շահությունը։ Ընդհանուր պետության այդ գաղափարը նույն համաձայնությունը ապահովում էր Լեռնային Ղարաբաղի փաստացի անկախությունը։ Նայեք, տարբեր փուլերով անցել։ 98 թվականի, մինչև 98 թվականը Լևոն Տեր-Պետրոսյանի տարբերակը, այդ փուլային տարբերակը, որ անհնար ազատագրված տարածքները չեն կարող պահել եւ այլն, եւ Արցախի կարգավիճակներ պետք է լինի Ադրբեջանի կողմից, որին դեմ է։ Եվ դրանից հետո հազար ու մի տեսակ տարբերակներ է, որ առաջ է քաշվել։ Քիվեստ է եղել, Քիվեստում Հայաստանը տվել է համաձայնությունը, Ալիևը տվել է այնտեղ համաձայնություն, վերադարձել է Բաքու, Բաքվից նոր հրաժարվել է այդ գաղափարից, բայց մի բան փաստ է 98 թվականից մինչև 2008 թվական հետո շարունակություն նաև Սերժ Սարգսյանը 2008-ի 16 թիվը եթե հաշվի առնենք մինչև 2018 թիվը մենք ունեցել ենք մի քանի բան փաստացի անկախ Արցախի հանրապետություն փաստացի զարգացող Արցախի հանրապետություն 90-ից հետո 98-ից հետո այո 98-ից առաջ փաստացի այդպես չէր։ Չէ 98-ից առաջ էր այդպես։ Ուզում եմ ասեմ, ինչ որովհետև 97 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանը էլ չեն կարող։ Կամ պետքա զիջեն, կամ չէ։ Այն ուժը, որը իշխանության մեջ էր, հանդինես Ռոբերտ Քոչարյան, Վազգեն Սարգսյան, Սերժ բայց ընդհանուր պետության տարբերակով էլ, Մեղրի տարբերակով էլ։ Մեղրին որտեղ է։ Մի հատ ցույց տվեք այդ Մեղրի։ Ես չեմ սիրում օդի մեջ բաներ ասել։ Քիվեստի տարբերակով, պարոն Մանուկյան, էլի սիչումների էինք, չէ՞ գնում, բայց դուք դրանք կողմ եք, դուք դրանք չէիք կդիմանում։ Առնվազն հրապարակային դժգոհություն չէիք հայտնում, ցույցեր չէիք անում։ Ինչու՞։ Օրինակ Լևոն Տեր-Պետրոսյանի դեպքում դուք հրապարակային անհամաձայնություն էիք հայտնում, սրություն կար պայքարում, բայց որտեղ Լևոն Տեր-Պետրոսյանի բանաձևը Արցախը թողնում եք Ադրբեջանի կազմում։ Ազատագրված տարածքներից հրաժարվում են։ Ռոբերտ Քոչարյանի տարբեր չկա Սերժ Սարգսյանի երբ որ Քիվեստ եղա դեռ ավելին Քիվեստի ժամանակ համակուսակցական մենք քննարկում էինք ծավալում որտեղ Քիվեստի գաղափարը ինչն է Հայաստանը հրաժարվում ենք ազատագրված տարածքներից Արցախը միավորվում է Հայաստանի հետ դառնում է Հայաստանի մաս եւ այդտեղ արդեն ծանոթ է բայց դրա համար խնդիր չէ Մեղրի հետ, չգիտեմ, անցման հետ կապված հարցերը կամ չգիտեմ, որովհետև չկար որովհետև այդ տակադայի մասին որ խոսվում է, դեռ այդ էլ ուղղակի խմորատիպ էր, բայց Մեղրու հարց չկար, այն ինչ որ հիմա են իրենք ասում, այդ ժամանակ անհնար էր այդ բանը լինել։ Ինքը խոսքը ավտոճանապարհի մասին էր, այս տակադայի մասին էր։ Եվ ոչ թե այն ճանապարհը, որ հիմա պատկերացնում ենք։ Հա, դուք փաստորեն մինչև վերջ հավատացել եք, պարոն Մանուկյան, որ Ղարաբաղը կարա միավորվի կամ առնվազն անկախ լինի։ Այո։ Մինչև այսօր էլ, պարոն Մանուկյան։ Այո։ Չլիներ 18 թվի, չլիներ այն իշխանության խիլագարությունը, որ այսինքն կնք դրան էլ, պարոն Մանուկյան։ Մի օր մի բան ասել, մի օր մի բան։ Նայեք, Հայաստանը ամբողջ բանակցային process-ում Լրելյան աջակցությունն ստացել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրներից։ Աջակցություն ինչ մասով։ Որովհետև ինքը կանխատեսելի է եղել։ Եւ այդ Լիսաբոնյան գործընթացում բոլորը դեմ են քվեարկում, պարոն Մանուկյան։ Լավ, դրանից հետո է իրավիճակը փոխվել։ Լիսաբոնում ԵԱՀԿ Մինսկի խումբը ոնց որ երկուսի համար ստեղծում էր պայմաններ, որ երկուսը իրար հետ բանակցեին, բայց ԵԱՀԿ Մինսկի խումբը այդ բանակցությունների մեջ հա դառնում էր նոր գաղափարներ, նոր առաջարկներ բերողը։ Եվ այդ առումով շատ կարևոր էր, որ ԵԱՀԿ Մինսկի խումբը ունենար արժեք։ 18 թվականին ինչ արեցին։ ԵԱՀԿ Մինսկի խմբի մի օր մի բան էին ասում, մի օր մի բան, մի օր ասում էին ես ինչ գործ ունեմ բանակցեմ Արցախի փոխարեն, թող Արցախը բանակցի։ Մի օր ելնում ասում էին Արցախը Հայաստան է եւ վերջ։ Մի օր ասում էին ես ամենավտանգավոր բանը որ եղել է։ Ես այդ ժամանակ ամեն օր գրեթե հաղորդում էի անում։ Նայեք, սպառնալիք առաջին շրջանից Փաշինյանի իշխանության ինչ կատարվել։ Դրան նախորդող շրջանում Հայաստանի դիվանագիտությունը ամեն ինչ արեց, որպեսզի համանախագահող երկրների խոսույթի մեջ բոլոր գրավոր հայտարարություններում հրադադարի ռեժիմի պահպանման վերահսկողության մեխանիզմների ամրագրում։ Եկավ Նիկոլ Փաշինյանը, Ալիևի հետ հանդիպեց, դրանից հետո այլևս Հայաստանի խոսույթում այդ չկար այդ վերահսկողության մեխանիզմների ամրագրումը։
ու կատարվեց մի ուրիշ բան։ Այդ անցնող մոտ 20 տարիներին ԵԱՀԿ Մինսկի խումբը տարածաշրջան, որ այցելում էր հետևյալ սխեմայով, գալիս էր Երևան, գնում էր Ստեփանակերտ, գնում էր Բաքու։ Եվ Հայաստանը երբեք առանձին հանդիպումներ ունենում էր, բայց այդ հանդիպումները երբեք դա չէին վերածվում բանակցությունների, որտեղ բանակցություններ Արցախի հետ կապված պարտադիր ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակներում էր։ Պարոն Մանուկյան, մի հատ դրա հետ կապված էլի հարց տամ, էլի։ Երբ 2000 պատերազմից հետո 44 օրյա պատերազմից հետո Իշխան Սաղաթելյանին հարցնում են, ասում են, օրինակ դուք կընդունեիք Լավրովի պլանը կամ 2019 թվականին առաջարկված տարբերակը, Իշխան Սաղաթելյանն ասում է ոչ։ Այդ կուսակցության կարծիքն է եղել, պարոն Մանուկյան։ Մեկ, այստեղ կարևոր մի հատ հանգամանք։ Մենք որպես կուսակցություն բնականաբար մինչև վերջ պետք է պաշտպանեինք ամբողջական ազատագրման թեզը։ Բայց պետության պարտականությունն է ունենալով շատ ավելի մեծ տեղեկություն, շատ ավելի մեծ տեղեկատվություն եւ ունենալով ամբողջական, այսպես ասեմ, ծանրութեթև անելու հնարավորություն կայացնել որոշում, որը լավագույն տարբերակներ եւ որը կապահովեր պայմանական այս թեմայի շուրջ Արցախի կարգավիճակը, Արցախի ապահովությունը եւ այլն։ Բայց բոլոր դեպքերում, պարոն Մանուկյան, ասեմ դեռ, եթե 19 թվականին, որ մի քանի ամիս պնդումով Նիկոլ Փաշինյանը հրապարակեց դեռ խուճուճել չի էլ մինչև վերջ հրապարակում, թե ինչ էր պատասխանը եղել Հայաստանի։ Եթե դաշնակցությունը լիներ իշխանության, բայց ինքը ասում է դեմ եմ եղել առաջարկին, հիմա ես ձեզ հարց եմ տալի, դուք Իշխան Սաղաթելյանն ասել է մենք էլ ենք դեմ լինելու, դա կուսակցության դիրքորոշումներ թե ոչ։ Կուսակցության դիրքորոշումներ։ Հիմա Նիկոլ Փաշինյանն էլ է նույնը արել, պարոն Մանուկյան, որն է խնդիրը այստեղ։ Չէ, Նիկոլ Փաշինյանը նույնը չի արել։ Որն է տարբերությունը։ Տեսեք ինչն է, Հայաստանը բազմաթիվ անգամներ Մինսկի խմբի համանախագահ։ Եթե ընդուներ առաջարկները, ձեր մյուս ասած թեզը։ Բանակցությունները ինքնին տեսեք ինչ է։ Մի առիթով Ռոբերտ Քոչարյանը հարցազրույցում հետևյալ բան ասել։ Բանակցությունների մեջ դիմացի կողմը Ադրբեջանը միշտ պետք է հույս ունենալ, որ այս բանակցությունների արդյունքում ինքը ստանալու է ազատագրված տարածքները կամ ինչ որ զիջում է ստանալու։ Երբ որ դու փակում ես զիջումների դեմ դուռը, դու այլևս նրան զրկում ես բանակցությունները շարունակելու հույսի։ Եվ արդյունքում ալտերնատիվը դրա պատերազմն է։ Միշտ Հայաստանը Մինսկի խմբի շրջանակներում բանակցությունների մեջ, եթե նույնիսկ մերժել է որևէ առաջարկ, դա չի դարել, որ ես դռները փակում եմ ու գնում եմ տուն։ Ինչի ենք շատ հաճախ Նիկոլ Փաշինյանի այդ հայտնի խոսքը Ստեփանակերտի հրապարակում որպես իրան ամենամեծ մեղադրանք օգտագործում, որովհետև դրանից առաջ դուք չեք տեսնի որևէ հայտարարություն, ոչ Սերժ Սարգսյանի, ոչ Ռոբերտ Քոչարյանի, որ Արցախ Հայաստանը եւ ոչ թե որ նրանք սրտով այդ չէին ուզում, այլ իրանք էին բանակցողը եւ իրանք պետք է դռները չփակեին։ Իսկ 18 թվականին Հայաստանը այնքան տարբեր ձևակերպումներ արել, այնքան տարբեր Մինսկի խումբը այլևս չէր հասկանում, թե հայկական կողմի ուզածը ինչ է։ Այն ինչ որ 19 թվականին ներկայացվել է, բազմաթիվ անգամներ այս կամ այն կերպ է ներկայացվել։ Պարոն Մանուկյան, այստեղ բազային հարցը է սա։ Ընդունում էր տարբերակը, թե չէր ընդունում։ Այսինքն ընդունում էր, որ այդ 5 շրջանների վերադարձը առանց որևէ այլ ընտրանքի իմպերատիվ կերպով անցնի Ադրբեջան։ Եթե նույնիսկ մենք գիտեինք ինչ էր դրանց սպառնում, էլի պատերազմի։ Չգիտեինք։ Եթե նույնիսկ հայկական կողմը խելամիտ արտաքին քաղաքականություն վարեր, եթե նույնիսկ այդ խայտարակությունը, որ եղավ Ստեփանակերտում, այդ հոխորտալը, որ ամեն անգամ լինում է այդ բանը ջրի ճամփա սարքելը Ստեփանակերտ գնալ գալու չլներ, ինքը ասեմ մտնոլորտի առումով այդ ամբողջը չլիներ, այլ պարզապես Հայաստանը հասկանալի լիներ Մինսկի խմբի համար եւ բերվեր այդ առաջարկը ու Հայաստանը մերժեր այդ առաջարկը։ Ես վստահ եմ, որ էլի բանակցությունները կշարունակվեին, բայց մի կետի Հայաստանի իշխանությունը
19 թվականին, 20 թվականին առավել եւս բերեց, բայց ինչով եք վստահելի, որ մերժերը էլի կշարունակվի։ Որովհետեւ դակորդ 20 տարիներին բազմաթիվ տարբերակներ բերվել է, մերժվել է, քննարկվել է, առաջարկվել է, չի ընդունվել, բայց Նիկոլ Փաշինյանն է, չէ՞, նու նաեւ Սերժ Սարգսյանը, որ ասում է բանակցությունները մտել են փակուղի իր հայտի են։ Այդպես չի ասում։ Այդ իրականում ձևակերպումն է փոչուճացնում, Բայց դա հենց չի իրականությունը, պարոն Մանուկյան։ Չէ։ Այսինքն ինքը ԱԺ ամբիոնից խոսում է մի բանի մասին, որը իրականություն չի։ Ոչ թե իրականություն չի, այլ ինքը փակուղի մտնելով ասում են նոր ճանապարհ պետք է բացել, նոր առաջարկներ պետք է քննարկել։ Տեսեք, ես մի անգամ կյանքս մի անգամ Լավ, ինքը ասում է մտելա փակուղի։ Ինչ նկատի ունի ես։ Դուք եք այդ ժամանակ Այսինքն երկու կողմ ընդհանուր եզր չեն գտնում։ Ինչի չեն գտնում, պարոն Մանուկյան։ Այն բանակցային առաջարկները, որ կային, եւ դրա համար Մինսկի խմբի նորից հնարավորություն տալիս նոր գաղափար բերել։ Տեսեք, ես կյանքս մի անգամ որպես հեռուստատեսության լուրերի տնօրեն մի անգամ եղել եմ նախագահի հետ գործողում Վիեննա։ Ապրիլյան պատերազմից հետո ասել ենք, իջել ենք Վիեննա, մի քանի լրատվականների ղեկավարներ։ Բոլորս գիտենք, որ Սերժ Սարգսյանը երեկոյան ժամը 10-ին արդեն պետքա Ալիևի հետ հանդիպի Մինսկի խմբի համանախագահ արտգործնախարարների հետ։ Բոլորս գիտենք։ Այսինքն Հայաստան իշխանությունը գիտի, որ պետքա հանդիպի։ Բայց մինչև ժամը 10-ը բոլորս միաբերան հայտարարել են, որ անհայտ է Հայաստանը կհամաձայնվի հանդիպել, թե չէ։ Դա բանակցության արվեստն է։ Բայց երբ որ դու Մինսկի խմբին դուրս ես նետում, ու ասում ես ես Ալիևի հետ արդեն լիֆտում լեզու եմ գտե կրակոտ չի լինելու։ Պարոն Մանուկյան, եթե Մինսկի խմբին դուրս թողած լինեին, 19-ի առաջարկը չէր լինի, էլի, էսա։ Շարունակությունը հետո։ Ու անընդհատ այդ բանի մեջ, բայց մի հատ ուրիշ տեղ կանք, էլի։ Մենք արդեն նույն բանը մի քանի անգամ ենք նորից եմ կրկնում։ Բանակցություններում Հայաստանը դարձավ, այսպես ասեմ, անվստահելի խոսքի տեր։ Ես չեմ բանակցում Արցախի փոխարեն, արցախցիները թող բանակցեն։ Ես սկսում եմ իմ 0 կետից։ Ես Ալիևի հետ լիֆտում առանց Մինսկի խմբի համաձայնվում եմ, որ սահմանի կրակոցներ չի լինելու, ու Մինսկի խումբ թեքում եմ քո երեսին, որ ես էի ժամանակի որպես Հայաստան խնդրում, որ հրադադարի ռեժիմի պահպանման գործուն մեխանիզմներ մշակել։ Մոռանում եմ էդի։ Հետո գնում եմ մի օր Արցախ, հայտարարում եմ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Հետո հաջորդ օրը ես դարձնում եմ գրեթե Արցախում մշտական բնակություն եմ հաստատում։ Հետո Շուշիում եմ կազմակերպում Արցախի նախագահի երթման արարողություն։ Հետո դարձնում եմ Տավուշի 20 թվականի հունիսյան դեպքերը Սարդարաբադից ավելի մեծ պատերազմ։ Հետո դրդում եմ ամեն րոպե դրդում եմ Ադրբեջանին։ Դուք մեղադրում եք իշխանությանը պատերազմ։ Պետք է հասկանաք, որ Ադրբեջանի իշխանությունը այս տարածաշրջանում լուրջ իշխանություն է։ Դուք իշխանությանն եք մեղադրում պատերազմի բանի մեջ, պարոն Մանուկյան, թե Ադրբեջանին։ Ադրբեջանին մեղադրում եմ հարձակման ու օկուպացիայի մեջ, այդ թեզով ձեր, որը իշխանական դուք մեզ եք մեղադրում պատերազմ, եւ պետք է փաստ արձանագրեմ։ 20 թվականին եմ ասել իմ աշխատողները վկա, որ խելագարությունը 72 հատ մարտական խաչ բաժանել։ Պարոն Մանուկյան։ Եվ այդքանից հետո ինչ եք պատկերացնում։ Գանք մի հատ 2009-ին, էլի։ Դուք հայ-թուրքական կարգավորման գործընթացը համարում եք, որ գործող իշխանությունը զիջումներ է անում եւ տորպեդավորում եք այդ process-ը։ Դուք մինչև հիմա համարում եք, որ դուք դա ճիշտ եք արել եւ արդյոք այդ process-ը չէր օգնի 2020 թվականի պատերազմի Ոչ, չէր օգնի։ Կանխման կամ Պարզասեմ ինչու։ Որովհետեւ նախետի մենք չենք ճիշտ համարում։ Սահմանադրական դատարանն է որոշում կայացրել։ Սահմանադրական դատարանը որոշում է կայացրել։ Տեսեք, ֆուտբոլային դիվանագիտության մեջ մենք ունենք մի քանի խնդիր։ Այդ պատմաբանների հանձնաժողովի ձևավորումն է, որը կասկածի տակ էր դնում հայոց ցեղասպանությունը։ Այնտեղ բազմաթիվ այլ վտանգներ եւ համարում ենք, որ այս process-ը բանակցության առաջի շրջանում էր կար դա պարոն Մանուկյան։ Ցյուրիխում այնց առաջ։ Այո։ Ես հիշում եմ, որ չէ, կա։ Եվ նաեւ համարում ենք, որ այս ամբողջ խաղը Թուրքիայի համար դիվանագիտական գործիք է,
հայկական շահը չեզոքացնելու աշխարհի տարբեր երկրներում դե մենք հայերի հետ բանակցում ենք, էլի ինչ եք ուզում դուք։ Նախաձեռնությունը ում կողմից էր, պարոն Մանուկյան։ Հայաստանի կողմից։ Այսինքն Հայաստանի իշխանությունը ենթադրում է Իհարկե խորքային բաներ կա, ստվերային միջնորդներ, բանակցություններ եւ այլն եղել են, եւ դրա համար մենք դեմ ենք։ Եվ նայեք հայ-թուրքական ստվերային մարտիկ ինչ էին անում, այսինքն իշխանությունը համոզում է, որ Թուրքիայի խաղը խաղա, պարոն Մանուկյան։ Ուզում ասեմ, դուք համոզմունք չեք ունեցել, որ իշխանությունը էլի անկեղծ էր եւ ինչ էր ուզում ստանալ։ Ես չեմ ասում իշխանությունը անկեղծ չէ։ Ստվերային բանակցությունները սինեկատորի միջնորդներ, որ փորձ անեն Հայաստան-Թուրքիայի հաշտության հաստատություն ստորագրելու, բայց ինչ կատարվեց։ Ֆուտբոլային դիվանագիտությունը իրականում ձախողվեց 2010 Ետ կանչի մասին եք ասում, թե 10 թվականի հունվարի 13-ից հետո։ Որովհետև այդ օրը սահմանադրական դատարանն արձանագրությունները վավերաց ստորագրելուց հետո Ցյուրիխում այդ արձանագրությունները պետք է անցնեին ներպետական ընդհանրակարգ։ Հայաստանի դեպքում սահմանադրական դատարանը պետք է եզրակացություն տա։ Սահմանադրական դատարանը այդ եզրակացությունը որ տվեց, տալիս է, որ այս կետը կարող է լինել այս փաստաթղթում, եթե հղումն է տրվում անկախության հռչակագրին։ Այս կետը կարող է լինել, եթե զրույցում սկսեցինք, որ Թուրքիայով ավելի շատ է զբաղվում։ 3 օր թուրքական մամուլը քարի լռություն էր պահում։ Իրանք չէին կարողանում հասկանալ, թե ինչ կատարվում։ Երրորդ օրը նոր արտգործնախարարությունն ասում է, որ սահմանադրական դատարանը Հայաստանի նախապայմանների առաջ քաշում։ Ու դրանից հետո հայ-թուրքական այդ ամբողջ process-ը քիչ անկում եղավ եւ Թուրքիայի ռետորաբանությունը իրականում այդ արձանագրությունը ստորագրելուց հետո էլ չի փոխվել։ Այդ արձանագրությունից հետո էլ չի փոխվել։ Եվ դրա համար որ Սերժ Սարգսյանը ինչ որ փուլում ասեց, ես եմ սկսել այս process-ը, այսքան ժամանակ եղել է, ես էլ այդ process-ը դադարեցի։ Դե ինքը դեռ էլ չէր սկսել, նոր այդպես առաջին քայլեր անում, դուք քննադատում եք, դուրս եկաք, ցույցեր եք անում, նույնիսկ Սփյուռքում հանդիպման ժամանակ բաներ եք կազմակերպում, պարոն Մանուկյան։ Այո, մենք անկեղծ էինք մեր արածի մեջ։ Դե չեք հավատում այդ process-ին։ Մենք անկեղծ էինք մեր ասացի մեջ եւ այդ պատճառով, այդ անկեղծության պատճառով էր, որ դուրը շրխկացրեցինք եւ կառավարությունից դուրս եկանք, որտեղ կային կարմիր գծեր։ Մենք համոզված էի, ես այդ ժամանակ ֆիլմ եմ պատրաստել հայ-թուրքական երկաթուղու մասին։ Հիմա որ քննադատում եմ այս իշխանությունը, դու խափում ես այս ժողովրդին, մանանայից խոստանում Կարս Գյումրի երկաթգծով, դա չի լինելու։ Դա որևէ տնտեսական օգուտ չի բերելու։ Այդ ժամանակ ես գնացել եմ Կարսով, եկել հասել եմ Հայաստանի սահման, նկարել եմ, որ դե երկաթգիծ չկա, կես ավերված է, հասել եմ պատմության խորհրդային Հայաստանի տարիներ սովետական միության ժամանակ Գյումրի դեպոյի աշխատողներ պատմում են ընդեղով գրեթե բան չեր գնում գալիս, այգին տնտեսական վերլուծություն ա եղել դաշնակցության բյուրոն հատուկ տնտեսական մեծ փաթեթա պատրաստել։ Որ թվին, պարոն Մանուկյան։ 2010 թվական կարծեմ հայ-թուրքական սահմանի բացման տնտեսական հետևանքները։ Այն ինչ որ երեք նախագահ Քոչարյանի հարցադրություն նախագահ մանրամասն խոսում է գյուղատնտեսությանը հասցվելիք վնաս է եւ այլն։ Իսկ օգուտներից ունեք։ Մեր ելակետը հետեւյալն է։ Հայաստան-Թուրքիա սահմանը մենք չենք փակել, Թուրքիան է փակել։ Թուրքիան Հայաստանի դիվանագիտական հարաբերություններ չի հաստատել։ Այդ թուղթը Թուրքիայի եւ Հայաստանի միջև հաշտության պետք է լինի երկու կետ։ Հայաստանը եւ Թուրքիան հաստատում են դիվանագիտական հարաբերություններ, փոխանակվում են դիվանագիտական ներկայացություններով եւ Թուրքիան դադարեցնում է Հայաստանի շրջափակումը։ Հիմա գանք նախասիրություններին։ Հաղորդման երկրորդ մասում, պարոն Մանուկյան, մենք խոսում ենք մեր գործիչների նախասիրություններից, հոբիներից, ձեր դեպքում գանք դուք շատ քիչ եք հայտնի, պարոն Մանուկյան, դուք շատ հանրային կերպար եք, մենք շուշուտ ենք ձեզ տեսնում հարցազրույցներում, բանավեճերում, բայց անձնական կյանքի մասին կամ ձեր նախասիրությունների մասին դուք այդքան էլ հայտնի չեք։ Ինչ եք սիրում։ Կամ եկեք սկսենք սենց։ Ոնց եք սկսում աշխատանքային օրը եւ ավարտում եւ հանգստյան օրերը ինչի վրա եք ծախսում, պարոն Մանուկյան։ Գիտեք, երբ որ ես երկիր մեդիայում դադարեցի աշխատել,
ու պատգամավորը կուսակցական դեռ պատասխանատու պաշտոնի էլ չէի, որ գրասենյակ պարտավոր լիներ, առօրը արթնացա, մեկ էլ առաջի 2-3 օրը խելագարվում է, որտեղ պարտավորությունը չկար ազգային ժողով գնալ, նիստեր չկար, որտեղ իմ ամբողջ գիտակից կյանքը առօրը ժամը 8-ին 9-ին հեռուստատեսություն լինելն էր, ու մինչև գիշերը 12-ը մեկը նոր տուն վերադառնալն է, այսինքն լրիվ կյանքս փոխվել է։ Իրականում չեմ ասի, որ այդպես հոբիների բանի, մի քանի անգամ քաղցած չէին սպասում, բավականին լավ հաղորդումներ են մեր տանը նկարվել։ Դուք ասել եք, որ լավ պատրաստում եք, պարոն Մանուկյան։ Իրականում 20 թվականի սեպտեմբերի 26-ին պատերազմից 1 օր առաջ մեր տանը պետք է նկարահանվեր քաղցած չէին սպասում հաղորդման նոր թողարկում։ Այդ համավարակի ինչ-որ մի քիչ հիվանդեի ասացի ժողովուրդ, եկեք հետաձգենք։ Պատերազմից 1 օր առաջ էր։ Այդպես իրականում ասեմ հոբի որպես այդպեսին առանձնահատուկ sense մի քանի բաներ կան։ Խոհանոց սիրում եմ, հյուրասերել եմ շատ սիրում։ Իսկ ինչ կա պատրաստում պարոն Մինչև պահքը մի անգամ ուզբեկական փլավ, մի անգամ էլ Օսոբուկոյի տարեսրբազարներին։ Դուք եք պատրաստում։ Հյուրասերել եմ սիրում։ Պատրաստել իրականում կտրվում ես ինչ որ պահ, տանը շատ բույսեր ունեմ։ Ու մեկ էլ մի հատ սովորություն ունեմ, հավաքում եմ տարբեր ժողովուրդների էթնո ստեղծագործություններ, մեծ հավաքածու ունեմ։ Իմ կյանքը մի քիչ ուրիշ է, եթե ավելի ներվային եմ ես, նաև պատճառը այդ է, որովհետև ես կորցրել եմ ամեն ինչ։ Իսկ կյանքս եղել է կուսակցական քաղաքական աշխատանքի մեջ, հետո հեռուստատեսության մեջ եւ որպես այդպեսին։ Թե օրինակ Հայաստանի մեծ մասը գիտի Երկիր մեդիայի այգին, որը ես էի մշակում։ Այդ դուք Արմավիրի մարդ եք, ճիշտ, եթե ապրել ենք մինչև 3 տարեկան, այդպես Արմավիր ենք ապրել։ Որում ասում հենց մարզից եկա սովորություն որ Չէ, տիպա այդ փոքր ժամանակվանից մենք հողամաս ենք ունեցել, հանգուցյալ հայրս էր մշակում, մենք էլ հատկապես իմ միջնեք եղբայրը Դավիթը, որ մեծ ամագուն է այդ այգու մեջ, այդպես սովորություն է, ոքի իսկ մի այսպեսի հարց պարոն Մանուկյան, դուք քաղաքականությունից, որ ուզում եք դուրս գալ քաղաքականությունից, չլսեք, հանգստանաք, ինչ եք անում պարոն Մանուկյան։ Չէ, այդպես բան չունեմ։ Չունեք, ամբողջ օրը լցված է քաղաքականությամբ։ Իրականում երբ որ երկիրի խմբագիր էի, խմբագրականները գրել էին մոտ հետևյալ ձևով էր, այդ որը պետք է անջատպես էլի, մեկ էջ էր, մեկ սյունակը, ակվարիում Բարիս Գրիբեշիկով Գորոզալտո երգը 25-24 անգամ որ կրկնվում էր, խմբագրականը պրծնում է։ Այդ իսկ մեր տանը անգամ անհնար է քաղաքականությամբ չխոսենք, ի նկատի ունենալով կինս կուսակցական է, տղաս կուսակցական է, այսպես ամբողջությամբ դաշնակցության մեջ։ Երբ ասում ենք դաշնակցություն, ասոցիացիան ունեցա, որ դաշնակցականները պետք է լսեն նաև, չգիտեմ, աշխուհական երգեր, չգիտեմ, ազգագրական երգեր, ձեր playlist-ն է, այտենց պարոն Մանուկյան, թե լրիվ տարբերվում է։ Հա։ Ինչ եք լսում պարոն Մանուկյան։ Շատ։ Նայեք, ամենադժվարը հեղափոխական երգերն էր 20 թվականի պատերազմից հետո։ Մեր դաշնակցության գրասենյակում հավաքված ենք, առաջին երգի երկրորդ քառատողից մի պահ բոլորը լռեցին։ Բոլորի կոկորդը լցված էր, շատ դժվար։ Հասկացա։ Որտեղ այդ երգերը իրականում պատմություն չեն, այդ երգերը մեր կյանքի մասն են։ Երբ որ դուշմանի մասին երգն է կամ Շահեն Մեղրյանի մասին կամ Դուդուլի մասին երգն է, այդ երգը ինչ որ բանաստեղծություն չի որ գրած է, դա քո հետ ապրած քո զոհված ընկերն է։ Եվ ինձ հետաքրքիր դուք առօրյայում եք դա լսում, եթե առիթ էլ չկա կատյունի հետ։ Հա։ Իսկ չգիտեմ ուրիշ ոճեր կամ մաներ, բան Մանուկյան։ Ես սովետական բանակում 7 օրվա կալանքի հրաման եմ ստացել, կոչվում էր «Запропаганду буржуазной музыки»։ Hard rock լսելու համար։ Hard rock եք սիրում։ Տենց ինչ որ երաժշտական բաներ, թիթիզ բաներ չունեմ։ Օրինակ քուրդ երգչուհի կա Այնուր,
Այնուր դողան, փայլուն եւ չէ, Եվրոպայում ապրում։ Շատ հաճույքով լսում եմ։ Շատ է։ Պարոն Մանկյան, մենք երրորդ մասին ասենք հաղորդման, մենք երրորդ մասում խոսում ենք ներկայում տեղի ունեցող իրադարձություններից։ Բայց ներողություն եմ խնդրում, բայց իրականում 2015 թվականին երկար տարիներ հենց հայրական ստան կողքը բնակարան էինք գնել, վարձով ենք տվել 2015-ին որոշեցինք վերանորոգել, 4 պատը թողեցի, իմ երազանքների այսպես ասած տուն, բայց առաջինից պահից կնոջս հետ նախատեսում էինք այնպիսի տուն կառուցել, որ հյուրերի համար մեծ տարածք լինի, միակ անգամ բախտ ունեցանք այդ տանը իրականում լիաթոք ուրախությունը ունենալ, երբ որ տղայից տանում են 17 թվականի բանակ, մեր դաշնակցության մոտ 50 երիտասարդ մեր տաներ ու այդ հեղափոխական երգերն են երգում։ Դրանից հետո այլոց ամեն ինչ փլուզված է, ոչ ցանկություն կա, ոչ հավես կա, ինչ էլ արվում է պարտականություն արվում։ Հուսով եմ ինչ-որ մի օր կվերականգնվի պարոն Մանկյան։ Գանք ներկա քաղաքական իրադարձություններին, պարոն Մանկյանը։ Սերժ Սարգսյանը հայտարարեց, որ ՀՀԿ-ն չի մասնակցի հունիսին կայանալիք պարլամենտական ընտրություններին, հայտարարության մեջ նշվեց նաև ընդդիմությանը չպառակտելու համար։ Ու այս պահին ինչ որ տեսնում ենք, կա ինչ որ քաղաքական կրակահերթեր, Չակերտավոր անչակերտ, բանի Ռոբերտ Քոչարյանի եւ գոնե հանրապետական կուսակցության ինչ որ թևի միջև։ Ինչա տեղի ունենում պարոն Մանկյան, ինչի հետ Իմ ժամանակը շատ ավելի թանկ է, որտեղ հաղորդումից հետո ես պետք է գնամ Սրբազանի տատին։ Մանր թեմաներով չեմ ուզենա ընդհանրապես խոսել։ Շատ մանր թեմաներ։ Այս հարցին չանդրադառնանք, պարոն Մանկյան։ Լավ, իրանք գրում, իրանք լայք են հավաքում, ոչ չեն էլ հավաքում էլ դա ամբողջ։ Իշխանությունը արդեն սկսել է, վաղուց այսինքն սկսել քարոզարշավը իրական Հայաստանի մասին, պարոն Մանկյան։ Դուք ինչ եք հակադրում դրան, պարոն Մանկյան։ Որ իրանք բացատրեն իրաց իրական Հայաստան։ Դե իրանք բացատրում են, պարոն Մանկյան, Հայաստան, որը 29743 որի մոտ 240 կիլոմետր օկուպացված է, դրա մասին չեն էլ համարձակում ծպտուն հանել, իրաց պաշտպանության նախարարությունը ոսում են, մենք դա զենքի ուժով ետ չենք բերում, իրաց օկուպացված երկրի հետ, իրաց պաշտած են գծագիր քարտեզի մասն է, իրանք անգամ դա են կորցրել։ Դուք գաք իշխանության ինչ եք անելու։ Մենք սրանց նման լեզուները զատամներից երբեք չհամարձակված չենք խոսելու։ Իրական դիվանագիտություն է գործի դրել։ Այսինքն դուք այդ տարածքները դիվանագիտությամբ եք հետ բերելու, պարոն Մանկյան։ Տարածքային ամբողջական վերականգնելու համար պետության իշխանությունը պարտավոր է ամեն ինչ անել։ Ամեն ինչ անել։ Այսինքն դա սահմանադրական պարտականություն է։ Եթե որևէ մեկը ասի իշխանությունից, երբ որ ասում է, ես միայն այս մեթոդով եմ պատրաստ տարածքը ետ բերել, դա նշանակում է ինքը խախտում է իր սահմանադրական պարտավորությունների սահմանադրական պահանջը։ Ես չեմ ասում գալու ես իշխանության, հաջորդ օրը ասելու եմ հրամանատարել եմ հայդա մեր տարածքների ազատագրմանը, բայց ամեն րոպե ծլվալ թե ես միայն դիվանագիտությամբ, սահմանազատման, սահմանագծման տրամաբանության մեջ եմ այդ օկուպացված տարածքների հետ բերել, նշանակում է ինքը իր սահմանադրական պարտականությունները կատարում չի կատարում։ Դուք գաք իշխանության, պարլամենտական ընտրություններում եթե հաղթեք, կկատարեք սահմանադրական պարտականությունը։ Ինչ է ենթադրում սահմանադրական պարտականությունը։ Ենթադրում է լայնածավալ, ռեստարտ, ամեն ինչի։ Չէ, ռեստարտ չէ, լայնածավալ, ռեստարտ, որը նշանակում է դիվանագիտություն, ներքին քաղաքականություն, արտաքին քաղաքականություն, անվտանգային համակարգի տոտալ վերափոխում։ Ինչ անեք անվտանգային համակարգում։ Մարտունակ բանակի ձևավորում։ Ոչ թե քո հերոսների նկարները զորամասերի պատերից հանես, դպրոցների պատերից հանես, անգամ քո հայրենիքի պաշտպան նույն 22 թվականի սեպտեմբեր 13 14-ի 225 զոհվածի մասին ծպտուն չհանել։ Պարոն Մանկյան, իշխանությունը գալիս է իր թեզերով, ընդդիմությունը գալիս է իր թեզերով։ Դուք ինչ առաջարկներով եք գալի, էլի, ինձ դա հետաքրքիր։ Դուք ինչ եք առաջարկում։ Restart,
բոլոր գծերը հասկացեք։ Եթե ասենք առաջարկ այդ ամբողջական պլատֆորմն է։ Եկեք դրանից մի կոմպոնենտ հանենք, տարբեր ոլորտներում ինչ եք պատկերացնում։ Երեք առիթ ունեցել են մեր ընկերները, Արտիկ Մինասյան, Արտուր Խաչատրյան, ներկայացնելու սոցիալ-տնտեսական, նաև գյուղատնտեսության վերաբերող քայլերը, ծրագրերը, որոնք հիմիկվանից կշռադատված են, քայլ գիտենք ինչ ենք անելու, մի քանի օր հետո անվտանգությունն է ներկայացվելու, արտաքին քաղաքականությունն է ներկայացվելու, բայց գլոբալ առումով, այսպես ասեմ, այն ինչ որ ես ներկայացրեցի։ Իսկ դուք խաղաղությանը կողմ եք, թե դեմ եք, պարոն Մանուկյան։ Նայեք, աշխարհում եթե ցույց տաք մեկը, որ խաղաղության դեմ է, ասեմ օքեյ։ Խաղաղությունը բոլորն են կողմ։ Խաղաղությանը բոլորն են կողմ։ Բայց այդ խաղաղության Հիմա որ դուք ասում եք արժանապատիվ խաղաղություն, ձեր թիմակիցներ շատերը այդ ասում են։ Ինչ եք պատկերացնում։ Պատկերացնում եք այն, որ նույն Ադրբեջանի հետ հարաբերություններում Ադրբեջանը չի կարող իրեն իրավունք վերապահել։ Բայց մենք պարտվել ենք, պարոն Մանուկյան։ Ինչ որ պահ պարտվել ենք, չէ՞։ Դուք չեք ընդունում, որ մենք պարտվել ենք։ Մենք միշտ Եթե 20 թվականին եկած ունենք, 20 թվականի նոյեմբերի 9-ը ստորագրված է, դրանից հետո այդ բոլոր process-ները պարտության հետևանք չէ, այլ պարտությունից հետո անիմաստ ժամանակ կորցնելու, անիմաստ դաշնակիցների հետ հարաբերություններ փչացնելու, անիմաստ սխալ արտաքին քաղաքական։ Դուք համարում եք, որ դաշնակիցների հետ հարաբերությունները փչացրել ենք, պարոն Մանուկյան։ Որ գործողություններով, պարոն։ Բոլոր գործողություններով, սկսած Պարսկաստանի հետ։ Հիմա ձեր դուր ա գալիս Պարսկաստանի հետ մեր հարաբերությունները։ Բայց բոլոր դեպքերում Արարչին հեռախոսազրույցով շնորհակալություն հայտնեց, չգիտեմ, հաճախ են նաև այդպիսի։ Միջազգային հարաբերություններն եք չէ՞։ Այո։ Պարսկաստանի համաձայն արտաքին քաղաքականությունը։ Դուք որանում եք Պարսկաստանի դեսպան ամենախիստ տոնով Հայաստանում մանգուլի ասուլիս տվել։ Չէ, չեմ մոռանում, խիստ տոնը, բայց կարար վերաբերվեր այն ինչ որ դուք ասում եք, պարոն Մանուկյան։ Այսինքն ոչ դիվանագիտական տոնով, երբ որ Պարսկաստանի դեսպանը Հայաստանում խոսում է, բնականաբար առաջին 7 անգամներ շնորհակալություն պետք է հայտնի։ Ինչի՞։ Որովհետև դեսպանը դիվանագիտական սուր տոնով խոսալ, բայց արտգործնախարարը շնորհակալություն հայտնի, ձեր համար կարևոր է դեսպանի ասածը։ Հիմա դուք համարում եք, որ դեսպանը ինքնագլուխ խոսել է։ Հիմա դուք համարում եք, որ կեղծ է շնորհակալություն հայտնել, պարոն Մանուկյան։ Դեսպանը ինքնագլուխ խոսել է, ոչ ինքնագլուխ չի խոսել։ Բայց առաջին կեղծ է շնորհակալություն հայտնել, պարոն Մանուկյան։ Իգնուտ Իպրյանի Ռուսի ասածն է։ Բամբակով։ Պարոն Մանուկյան, Հայաստանում ամենամեծ շինարարական օբյեկտի վրա գործողություն է անում իրանական կամպանիա փոխադարձ համագործակցությամբ։ Հիմա դրանից հետո դուք մի արտահայտություն ունեն, բամբակով խեղդել։ Բամբակով Չիլում չեմ արդ խեղդել։ Հիմա մենք ենք իրենց բամբակով խեղդում, թե իրանք մեզ։ Չէ, բամբակով խեղդելը, այդ սպառնալից բառեր ասելը, այդ պարսկերը շիրին են ասում, այդ քաղցր ժպիտով, արևելյան ինչ որ մի քիչ շատ ավելի բարդ է։ Այսինքն հիմա թրիփի մասին լսել եք, որ խոսա։ Դուք կողմ եք թե դեմ թրիփին, պարոն Մանուկյան։ Թրիփին։ Չեղած բաների մասին չեն խոսում։ Բայց պարոն Մանուկյան, նախ Վենսի այցը եղավ, հետո հունվարին եղավ Միրզոյանի եւ Ռուբիոյի համատեղ հայտարարություն։ Եվ այսօր հիմա դուք գալիս եք իշխանության, պարոն Մանուկյան։ Եկեք ենթադրենք դուք գալիս եք իշխանության, ինչ եք անում։ Այսօրվա foreign policy հրապարակումն է, որ Միացյալ Նահանգների նախագահի վարչակազմը կորցրել է հետաքրքրությունը այդ նախագծի նկատմամբ։ Պատահական չէր, որ դեռ մի ամիս առաջ էր նախագահ Քոչարյանի հարցազրույցում պարզ բացատրում է, որ չի կարող լինել նման մի կարևոր նախագիծ, որտեղ տարածաշրջանի բոլոր խաղացողները մասնակցություն չունենան, որտեղ մասնակցություն չուներ Պարսկաստանը, մասնակցություն չուներ Ռուսաստանը։ Բայց գործող իշխանությունն էլ ասում, մենք մեր առաջարկներն արել ենք եւ ոչ միայն պարսկական կողմին ենք արել, նաեւ ռուսական կողմին ենք արել։ Վերջին Իսրայել, Միացյալ Նահանգներ, Իրան պատերազմից հետո հիմա դուք չի ավարտվել դեռ, պարոն Մանուկյան։ Լավ, դուք ո՞նց եք կարծում այս պայմաններում հնարավոր է ինչ որ մի հատ գործնական քայլ թրիփի հետ կապված։ Չէ։ Ընդ որում ասում եմ, ամերիկյան պատվիրակությունը, որ պետք է գար դեռ նախնական ուսումնասիրման, այդ պատվիրակությունը չի եկել Հայաստան։ Չեղարկել են այդ այցը։ Պարոն Մանուկյան, գոնե ոչ ամենաբարձր, բայց երկրորդ ամենաբարձր մակարդակով խրախուսվել է process-ը մի քանի ամիս առաջ, փետրվարին։ Լավ, մի քանի ամիս առաջ է։ Ես այսօրվա մասին եմ խոսում։ Այսինքն չեք հավատում, որ պրոյեկտը ավելու է, պարոն Մանուկյան։ Մեր ասածը
որ հերիքալ լոլոկ արդակ, երբ որ դու բոլորին շահագրգիռ չես դարձնում մի նախագծի մեջ, չի բացառում որ այդ նախագիծը ուղղակի ջուրը լցվի եւ այսօր ջուրը լցված Դուք դժգոհ եք, որ ում նախագծի մեջ մասնակից չեն դարձել։ նույն Պարսկաստանը, այսինքն որքանով էր Չպետք է լիներ թռիփը, պարոն Մանուկյան, ըստ ձեզ։ Այն ձևով ոնց որ այո Որտեղ է ձեր մտահոգությունը, որ մասով է։ Անորոշություններ, այն կարգավորումները, որ կար, այն անհանգստությունները, որ քո հարևանները նույն Պարսկաստանը, նույն Ռուսաստանը ունեն, այսինքն դուք ոնց եք պատկերացնում Պարսկաստանի սահմանից 5 մետր ենկով ամերիկյան ինչ որ ուժեր կանգնեն ու Պարսկաստանը շատ հանգիստ դրան վերաբերվեր։ Մի հատ ուրիշ հարց, եթե գաք իշխանության, ինչ կանեք այդ նախագիծը։ Նախագիծը չկա որ անը։ Այսինքն Նախագիծը ընթացքի մեջ է, պարոն, դրա տակ ստորագրել են, կա պրոցես, քննարկում են, գոնե հրապարակային մակարդակով մի քանի անգամ։ Նախագծի ամենաշահագրգիռ կողմը, եթե համարը Միացյալ Նահանգների համար այդ հարցը չկա հիմա։ Ինչու չկա։ Չկա, որտեղ ինքը Պարսկաստանի հետ կռվի մեջ է։ Տարածաշրջան ամբողջ։ Լավ, այդ նախագիծը կա, դուք գալիս եք իշխանության, ինչ եք անում, պարոն։ Եթե ներս կյանք որը մեկին հարցազրույց չեմ տալիս, ընդհանրապես չեմ քննարկում։ Այսինքն ինչ որ մի պահի կարա դիտարկվի նաև, որ դուք ռեալ այսօրն եմ տեսնում եւ մոտ ապագայում դրա հետ կապված որևէ զարգացում չեմ տեսնում։ Եվ գանք վերջին հարցին, պարոն Մանուկյան, ինչ եք կանխատեսում պարլամենտական ընտրություններում։ Որ ուժերը կմտնեն պարլամենտ եւ հավանական համարում եք, որ դուք կհաղթեք Հայաստան դաշինքը։ Այո։ Երկար մտածեք, պարոն Նայեք, չէ, երկար մտածելու համար չէ, ուզում եի ուրիշ ձևակերպում տալ։ Նայեք, իմ գործունեության ընթացքում տարբեր ժամանակներ ընտրություններ են մասնակցել։ Շատ ենք հաջողել, քիչ ենք հաջողել, բայց ի տարբերություն այդ բոլորի հիմա հաջողությունը տվյալ դեպքում աթոռ մի աթոռ պատգամավորական երկու ավել պակաս բանը չի։ Ինձ ու իմ ընկերների համար, մեր դաշինքի համար այս ընտրություններում հաղթանակը ուղղակի, այսպես ասեմ, մեզ համար լինելու է տառապալից աշխատանք, լինելու է միգուցե ինքնասպանական աշխատանք, բայց մեր երկիրը վերջապես ազատագրելու, մեր երկիրը մեջ կապվելու, մեր մարդկանց երեսին ժպիտ հայտնվելու, մեր մարդկանց ընտանիքներում թշնամությունը վերանալու է, երկիրը իրար դեմ թշնամացած վիճակի դուրս ենք գալու։ Դուք պատկերացնում եք դա, որ միայնակ եք հաղթելու, թե կոալիցիայի միջոցով, պարոն Մանուկյան։ Արդյունքները տեսնենք։ Դե Բնականաբար մի կողմը հայտարարել է, որ կոալիցիա չի կազմելու, դուք կոալիցիա պատկերացնում։ Չէ, լավ չէ։ Պատկերացնում ինչ հայտարարում։ Ամեն ինչ անելու ենք, որ հաղթենք։ Ամեն ինչ, թևերը կշտած 24 ժամ 7 ռեժիմով աշխատել։ Ոնց որ աշխատել ենք դրանից առաջ։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան, մենք հաղորդումը ավարտում ենք 10 բլից հարցով, պարոն Մանուկյան։ Շատ կարճ, այո, ոչ, շատ կարճ պատասխան։ Ինչն է այսօր պակասում հայ մարդուն։ Արժանապատվություն։ Դաշնակցական լինելը պատիվ է թե բեռ։ Պատիվ։ Հայրենիքը սկսվում է, պետությունը սկսվում է։ Հայրենիքը սկսվում է որտեղից, պետությունը սկսվում է ինքնությունից։ Հայրենիքը սկսվում է ինքնությունից, իսկ պետությունը Պետությունն էլ է սկսվում ինքնությունից։ Առանց ինքնության պետությունը ինքը արհեստական թղթեց, ցարաթղթեց տուփ է։ Որ պատմական դեմքին կցանկանայիք հարց ուղղել, պարոն Մանուկյան։ Արամ Մանուկյան, ոնց արեց, որ կարացավ անձև քաոսից պետություն սարքի։ Խորհրդարանական ամբիոն, թե փողոցային պայքար։ Մեկը մեկին լրացնում է։ Ով է ձեր գլխավոր քաղաքական ուսուցիչը։ Վարդանին կասեմ Բախշյան, այսօր իր անուն շատ տվեց։ Հաղթանակ ցանկացած գնով, թե արժանապատիվ պարտություն։ Հաղթանակ ցանկացած գնում։ Այս պահին որն է ձեր գլխավոր նպատակը։ Հայաստանի ազատագրում այս իշխանություն։ Այն, ինչը երբեք չեք դերի քաղաքական մրցակցին։ Երբեք չեք ների քաղաքական մրցակցին։ Զավեճանություն։ Մեկ նախադասություն առանց ֆիլտրի, պարոն Մանուկյան, ուղերձ ժողովրդին։ Ինչ կմաղթեք։ Հունիսի 7-ին արթնանանք ազատագրված Հայաստան եւ դրա համար ձեռք տվեք Հայաստան դաշինք։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան։ Այսօր մեր հյուրն էր ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Գեգամ Մանուկյանը։